Ողջույն սիրելի հայրենակիցներ, այսօր մեր հերթական հանդիպումն է եւ ես այսօր կրկին ձեզ որոշակի լուրեր կհաղորդեմ առաջին հերթին Ռուսաստանի հետ կապված զարգացումների վերաբերյալ, կրկնեմ ինչու Ռուսաստանի, այն պարզ պատճառով, որ մենք ցավոք սրտի դեռ շատ ու շատ թելերով կապված ենք այդ երկրի հետ, տնտեսական, ռազմական, սոցիալ, քաղաքական եւ այլն, եւ այդ երկրում տեղի ունեցող զարգացումները ցավոք սրտի ճգնաժամային զարգացումները չեն կարող իրենց ազդեցությունը չունենալ մեր երկրի վրա, ինչպես նաեւ որոշակի լուրեր կհաղորդեմ այս վերջին օրերին տեղի ունեցած աշխարհաքաղաքական զարգացումների վերաբերյալ։ Նախ ասեմ, որ ինչպես հավանաբար գիտեք, Ալեքսեյ Նավալնին, որը գտնվում է բանտում, առողջական շատ լուրջ խնդիրներ ունեցավ, մեջքի ցավերից էր բողոքում, երկու ոտքի թմրացությունից, ոտքերի շարժման խնդիրներից էր գանգատվում եւ նրան պատշաճ բժշկական օգնություն չէր ցույց տրվում, նրա վիճակը գնալով վատանում էր, որի պատճառով նա ահա մի քանի օր է ինչ ստիպված է եղել հացադուլ հայտարարել եւ այդ կապակցությամբ ելույթ ունեցան եւ հեռախոսազրույց ունեցան Վլադիմիր Պուտինի հետ, թե Անգելա Մերկելը, թե Էմանուել Մակրոնը, որոնք հորդորեցին Ռուսաստանի ղեկավարին հարգել Նավալնու իրավունքները բժշկական օգնություն ստանալու առումով։ Դրան հետևեց Նավալնու շտաբի տղաների, FBK-ի տղաների հայտարարությունները եւ նրանց նախաձեռնությունը, որով նրանք հանդես եկան, այսինքն հավաքել կես միլիոն մարդ սպասվող խոշորագույն Ռուսաստանի պատմության մեջ աննախադեպ ցույցեր կազմակերպելու համար եւ խնդրեցին այն մարդկանց, ովքեր որ պատրաստ են մասնակցելու այդ ցույցերին, գրանցվել էլեկտրոնային հասցեների ձևով եւ այլն եւ Ռուսաստանի քարտեզի վրա այդ կետերը երևում են եւ մարդիկ տեսնում են, թե կոնկրետ որ քաղաքում քանի մարդ է գրանցվել եւ մյուսներին դա ոգևորող հանգամանք է հանդիսանում, որ տեսնեն, թե ինչքան համախոհներ ունեն եւ ահա արդեն 350,000-ից ավել մարդ գրանցվել է եւ կարծում եմ մոտ օրերին մենք ականատես կլինենք Ռուսաստանի ամբողջ Ռուսաստանի տարածքով մեկ Վլադիվոստոկից մինչև Կալինինգրադ զանգվածային ցույցերի նոր ալիքի, որոնք շատ ավելի ուժեղ կլինեն, քան այն ցույցերը, որ տեղի ունեցան հունվար 23-ին, 31-ին եւ փետրվարի 2-ին եւ այս անգամ Նավալնու տղաները, շտաբի տղաները ասում են, որ ցույցերը այնպիսի հզորությամբ կլինեն, որ ոստիկանությունը պարզապես ֆիզիկապես ի վիճակի չի լինի դրանք ցրելու։ Ասեմ, որ կտրուկ սրվել է վիճակը Դոնբասում, արդեն մի քանի օր է ինչ ուկրաինական հետախուզության աշխատակիցները եւ արևմտյան լրագրողները, հաղորդավարները ասում են, որ Ռուսաստանը Կրասնոդարի մարզից, Ռոստովից եւ այլ շրջաններից ռազմական խոշոր ուժեր է մոտեցնում եւ կենտրոնացնում Դոնբասի հետ սահմանին, խոսքը գնում է հազարավոր զինվորների, ծանր տեխնիկայի, տանկերի, BTR-ների մասին, խոսքը գնում է շարժական արտիլերիայի մասին եւ այլն, եւ սա մտահոգիչ հանգամանք է արևմուտքի համար, ԱՄՆ պետդեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչներն են իրանց մտահոգությունը հայտնել, նույնիսկ Պենտագոնի ղեկավարը Լոյդ Օստինը զանգահարել է Ուկրաինայի իր պաշտոնակցին եւ ասել, որ ԱՄՆ-ն սատարում է Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը եւ լայնածավալ ռազմական գործողությունների դեպքում պատրաստ է կանգնել Ուկրաինայի կողքը։ Ասեմ, որ Դոնբասի այդ դեպքերի սրացման դեպքում ԱՄՆ-ն խոստանում է
խիստ միջոցներ կիրառել Ռուսաստանի դեմ, ինչպես Անդրեյ Պիանտկովսկին իր վերջի հարցազրույցներում է բնորոշում այդ քայլերը, բնորոշելով դրանք արդեն ոչ թե տնտեսական սանկցիաներ, այլ տնտեսական պատերազմ եւ ասելով, որ խոսքը գնում է այլևս այնպիսի միջոցների մասին, ինչպիսիք են SWIFT-ից անջատումը, նավթային էմբարգոն, Պուտինի եւ նրա շրջապատի անձնական հաշիվների սառեցումը օլիգարխների եւ Կրեմլի էլիտայի եւ ինչու՞ չէ նաեւ պետական պարտքի սպասարկման արգելափակումը։ Սրանք լրջագույն քայլեր կլինեն, որոնք անհետևանք չեն մնա եւ անխուսափելիորեն կբերեն կրեմլյան ռեժիմի տապալմանը, այնպես որ Դոնբասի սրացումը շատ լուրջ զարգացումներ է խոստանում եւ շատ լուրջ հետևանքներ կարող է ունենալ Պուտինի ռեժիմի համար։ Ասեմ, որ տնտեսական վիճակը Ռուսաստանում եւս շարունակում է վատանալ, բոլորովին վերջերս մի քանի օր ընդամենը առաջ հայտնի դարձավ, որ գների թանկացումը շարունակվում է սննդամթերքի, կարևորագույն սննդամթերքի թանկացումները, ինչպիսիք են կաթը, շաքարավազը, ձեթը, կարագը եւ այլն, եւ ահա արդեն փաստեր կան, որ Ռուսաստանի խանութներում շաքարավազի պակասորթ է եւ շաքարավազի մատակարարման խափանումներ են արձանագրվում։ Հետաքրքիր է ԱՄՆ Թուրքիա լարվածության շարունակությունը, նախ ասեմ, որ Ջո Բայդենը մինչ այժմ չի զանգահարել եւ հեռախոսազրույց չի ունեցել Էրդողանի հետ, ինչը որ խիստ մտահոգիչ է Թուրքիայի համար, քանի որ նրանք հասկանում են, որ դա պատահականություն չէ եւ խոսում է ԱՄՆ-ի քաղաքականության հետևողականության մասին։ Հակառակը Ջո Բայդենը վերջերս, եթե հիշում եք, մարտի 25-ին նշվում էր Հունաստանի անկախացման 200-ամյակը, Օսմանյան կայսրության կազմից դուրս գալու եւ անկախության 200-ամյակը, եւ այդ առիթով Ջո Բայդենը հեռախոսազրույց ունեցավ Հունաստանի ղեկավարի հետ, այն դեպքում, երբ Էրդողանի հետ կրկնեմ մինչ այժմ հեռախոսազրույց չի եղել, հակառակը Սպիտակ տան խոսնակը, ինչպես ես ասեցի, իմ նախորդ ելույթում հայտարարել է, որ Ջո Բայդենը մտադիր է հավատարիմ լինել իր նախընտրական խոստումին եւ ճանաչել հայոց ցեղասպանությունը, դրա առիթով Էրդողանի խոսնակը թուրքերին զգուշացրել է, որ նման քայլով ԱՄՆ-ն սաբոտաժի կենթարկի Կովկասում խաղաղություն հաստատելու Թուրքիայի եւ Ռուսաստանի ջանքերը, ահա թուրքերը ԱՄՆ-ին զգուշացնում են, որ իրենց ռուս եղբայրների հետ նրանք այժմ զբաղված են Կովկասում խաղաղություն հաստատելով, իսկ ահա ԱՄՆ-ն այդ խաղաղությանը հակառակ քայլեր է ձեռնարկում։ Պետդեպարտամենտի օրերս թողարկած զեկույցում հետաքրքիր երկու փաստ նշեմ, ուրեմն պետդեպարտամենտի այն զեկույցի մարդու իրավունքների վերաբերյալ տարեկան արվող այն զեկույցի այն հատվածում, որը վերաբերվում էր Հայաստանին, նշվեց, որ Թուրքիայի աջակցությամբ Ադրբեջանի սանձազերծած պատերազմի հետևանքով 4 շրջանների վրա վերահսկողությունը սահմանելուց հետո եռակողմ Ռուսաստանի միջնորդությամբ կնքված եռակողմ համաձայնության գալուց հետո եւս 3 շրջան հայերը հանձնեցին Ադրբեջանին։ Հետաքրքիր նյուանսներ այստեղ կան, նախ առաջինը, որ պետդեպարտամենտը պաշտոնապես հայտարարեց եւ արձանագրեց Թուրքիայի մասնակցությունը 44 օրվա պատերազմին եւ արձանագրեց այդ փաստը, որ այո, Թուրքիան ոչ միայն մասնակցել է, այլև գործուն քայլերով աջակցել է Ադրբեջանին եւ նպաստել է հայերի պարտությանը, սա մեկ, եւ երկրորդ առանձնահատուկ փաստը այն է, որ
ամերիկացիները նշեցին, որ 7 շրջաններից 4-ը Ադրբեջանը ստացավ ռազմական գործողությունների հետևանքով, իսկ ահա 3 շրջանները հանձնվեցին հենց այնպես առանց կրակոցի այդ եռակողմ պայմանագրի հետևանքով։ Ես այստեղ կարևոր մեսիջ եմ տեսնում առ այն, որ ամերիկացիները կարծես ակնարկում են, որ այդ եռակողմ, եթե հիշում եք, համաձայնության մեջ նշվում էր, որ կողմերը կանգնում են այնտեղ, որտեղ որ նրանք կանգնած էին պատերազմի վերջին օրը, եւ այդքանով պատերազմը ավարտվում է, իսկ մենք հիշում ենք, որ պատերազմի ավարտի վերջին օրը թե Քաշաթաղը, թե Քարվաճառը, թե Զանգելանը, Ղուբատլուի շրջանների մեծ մասը եւ թե Ակնան, Աղդամը, Ակնան գտնվում են հայկական ուժերի վերահսկողության ներքո եւ միայն այս իշխանությունների, այս քաղաքականության հետևանքով հայկական ուժերը առանց մեկ կրակոցի բանավոր այսպես պայմանավորվածության հետևանքով, քանզի դա եռակող համաձայնության մեջ նախատեսված չէր, հետ քաշվեցին եւ հանձնվեցին։ Իմ կարծիքով սա ապացուցում է այն, որ մենք բազմիցս նշել ենք, որ մեր ճիշտ դիրքավորման դեպքում եւ ճիշտ քաղաքականության դեպքում մենք հնարավորություն ունենք միայն դիվանագիտական ճիշտ քայլերից հետո առանց պատերազմի, առանց գետ-մեկ կրակոցի հետ բերել առնվազն այդ 3 շրջանները, իսկ հետագայում նաեւ Արցախը ամբողջությամբ։ Նշեմ, որ հետաքրքիր փաստ եկավ 2 օր առաջ Ռուսաստանից կրկին տնտեսական վիճակին վերաբերող, ուրեմն եթե հիշում եք, անցած տարի կորոնավիրուսի այդ պատճառով ռուսական կառավարությունը որոշել էր բանկերին արգելել, արգրավել բանկերի հանդեպ պարտքեր ունեցող Ռուսաստանի քաղաքացիների գույքը եւ բնակարանները, նրանց սեփականություն հանդիսացող անշարժ գույքը, եւ ահա կենտրոնական բանկը որոշում է կայացնել հանել այդ արգելքը եւ այժմ բանկերը իրավունք կունենան արդեն արգրավել բանկերի հանդեպ պարտքեր ունեցող քաղաքացիների անշարժ գույքը, իսկ եթե հաշվի առնենք այն, որ տնտեսական հագնացող վիճակի հետևանքով, մանավանդ կորոնավիրուսի այդ տնտեսությանը հասցրած վնասի հետևանքով շատ ու շատ քաղաքացիներ, ֆիզիկական անձինք եւ իրավաբանական անձինք կորցրել են իրենց բիզնեսները, սնանկացել են եւ կուտակել են պարտքեր, որոնք ի վիճակի չեն վճարել, ապա կարելի է դժվար չէ պատկերացնել, որ այդ որոշումից հետո շատ ու շատ քաղաքացիներ փաստի առաջ կանգնեն եւ նրանց անշարժ գույքը կարգրավի, ինչը բնական է կստեղծի խիստ լարված սոցիալական վիճակ։ Սա ի հավելումս այն բանի, որ ես միշտ նշել եմ եւ պնդում եմ, որ մոտ շաբաթների, ամիսների ընթացքում Ռուսաստանը կանգնած է լրջագույն տնտեսական, քաղաքական, սոցիալական ճգնաժամի առջև եւ այն լարումը արևմուտքի հետ, այն սրացումը, իսկ որոշ քաղաքագետներ, շատ ու շատ քաղաքագետներ ավելի ճիշտ նշում են, որ այլևս խոսքը գնում է ոչ թե այսպես հասարակ մի լարման մասին, այլ սառը պատերազմի մասին, կրկին սառը պատերազմ 2, որի նմանը մենք ունենք Խորհրդային Միության օրոք եւ որը ավարտվեց Խորհրդային Միության պարտությամբ եւ այդ երկրի փլուզմամբ, այժմ մենք տեսնում ենք սառը պատերազմ 2 եւ Բայդենի վերջին հայտարարությունը, երբ նա Պուտինին անվանեց մարդասպան, շատերը համեմատում են Չերչիլի Ֆուլտոնում արած հայտարարության հետ, եթե հիշում եք 46 թվականի, որից հետո սկսվեց առաջին սառը պատերազմը եւ Բայդենի այս հայտարարությունը նմանատիպ հայտարարություն է, որից հետո սկսվել է սառը պատերազմ 2, որը որ շատ ու շատ քաղաքագետների վստահ կարծիքով կավարտվի անխուսափելիորեն կավարտվի Ռուսաստանի պարտությամբ, քանի որ Ռուսաստանը առավելապես համեմատենք, եթե
խորհրդային միության հետ շատ անգամներ ավելի տկար երկիր է տնտեսական ռազմական առումով, ապա Ռուսաստանը դատապարտված է պարտության այդ սառը պատերազմում եւ Պուտինյան ռեժիմի փլուզմամբ։ Կցանկանայի մի քանի հուշագրավ բաներ ձեզ նորություններ հաղորդել Յուրի Շվեցի վերջերս տրված հարցազրույցից, հիշեցնեմ, որ Յուրի Շվեցը նախկին խորհրդային միության KGB-ի գործակալ է, 80-ականների կեսերից նա KGB-ի արտաքին հետախուզության գործակալն էր Վաշինգտոնի ռեզիդենտուրայում եւ խորհրդային միության փլուզումից հետո 91 թվականից նա լքեց երկիրը եւ այժմ բնակվում է ԱՄՆ-ում։ Եվ ահա Շվեցի հարցազրույցում նա ասում է, որ դեռևս 2016 թվականի ապրիլից այն ժամանակվա նախագահ Օբամայի սեղանին կային փաստաթղթեր այդ ընտրությունների 2016 թվականի ընտրությունների միջամտելու հետևանքով կային փաստաթղթեր, որոնք վերաբերվում էին Պուտինի եւ նրա շրջապատի անձնական հաշիվներին արևմտյան բանկերում, իսկ հիշեցնեմ խոսքը գնում է միայն ամերիկյան բանկերում 1 տրիլիոն դոլարի մասին, որոշ տվյալներով նման գումար կես տրիլիոնից մինչև 1 տրիլիոն գտնվում է Անգլիայի եւ եվրոպական բանկերի հաշիվներին եւ այդ ամբողջ հաշիվների վերաբերող փաստաթղթերը դրված էին նախագահ Օբամայի այն ժամանակվա նախագահ Օբամայի սեղանին եւ սպասվում էր, որ նա պիտի սառեցնի այդ հաշիվները եւ բռնագանձի այդ տրիլիոնը, դժվար չէ պատկերացնել, թե դա ինչ քաոսի կբերեր Կրեմլի էլիտայի ներսում, սակայն նախագահ Օբաման հապաղեց, քանի որ նա վստահ էր, որ նախագահական ընտրությունների հետևանքով կհաղթի Հիլարի Քլինտոնը եւ հետագայում հենց Քլինտոնը դա կանի այդ սառեցման, այդ հաշիվների սառեցման քայլերը կձեռնարկի, սակայն հաղթեց Դոնալդ Տրամպը եւ այդ հարցը արկախվեց, մնաց անկատար եւ հիմա Յուրի Շվեցը վստահ կարծիք է հայտնում, որ Ջո Բայդենի ադմինիստրացիան արդեն կդիմի այդ քայլի եւ կամաց քայլեր կձեռնարկի այդ ուղղությամբ։ Ասեմ, որ սա Կրեմլյան էլիտայի համար ամենացավոտ հարցն է, նրանք ավելի շատ վախենում են հենց այս քայլերից, հաշիվների սառեցումից, քան մնացած բոլոր սեկտորալ սանկցիաներից, նույնիսկ SWIFT-ի անջատումից եւ այլն, քանի որ մնացած սանկցիաները վերաբերում են Ռուսաստանի տնտեսությանը, իսկ այս քայլը վերաբերում է իրենց գրպանին, իրենց անձնական գումարներին եւ միայն այդ քայլը կարող է բերել Կրեմլի էլիտայի ներսում պառակտմանը եւ այդ ռեժիմի տապալմանը։ Շվեցի կարծիքով նա եւս վերահաստատում է նախկինում արված մյուս քաղաքագետների պնդումը, որը վերաբերում է Պուտինի վատթարացող առողջությանը եւ նա ասում է, որ իր կարծիքով այսքան շատ խոսվող տրանզիտը, իշխանական տրանզիտը այլևս կայացել է, Պուտինին հեռացրել են կարևոր գործերի կառավարելուց եւ այժմ դե ֆակտո իշխանությունը գտնվում է ՖՍԲ-ի ղեկավարների, հանձինս Նիկոլայ Պատրուշևի ձեռքերում եւ նրանք են, որ այժմ ղեկավարում են Ռուսաստանը եւ որոշում են այդ երկրի քաղաքականությունը եւ Շվեցի կարծիքով ԱՄՆ-ն կամաց խստացնելով սանկցիաները կհասնի նրան, որ Ռուսաստանը հաշված ամիսների ընթացքում նրա բնորոշմամբ, Յուրի Շվեցի բնորոշմամբ կվերածվի մի նոր Մոնղոլիայի եւ պարզապես կքանդվի որպես ռեժիմ։ Երևի այսքանը Ռուսաստանին եւ մեր շուրջ տեղի ունեցող աշխարհաքաղաքական զարգացումների վերաբերյալ, վերջում իմ կողմից հավելեմ, որ հարգելի հայրենակիցներ, դուք լսելով այս ամենը եւ լսելով նաեւ այլ փաստեր, կրկին ուզում եմ շեշտել, որ այս փաստերը
բաց աղբյուրներից եմ ես վերցնում Facebook-ից, YouTube-ից, սրանք այն հարցազրույցներն են, որոնք այս քաղաքագետները, ռուս քաղաքագետները տալիս են YouTube-յան իրենց ալիքներով եւ դուք կարող եք ինքներդ մտնել եւ համոզվել դրանց իսկության մեջ։ Ես իմ կողմից ոչինչ ոչ ավելացնում, ոչ պակասեցնում, ոչ էլ խեղաթյուրում եմ, բառացի թարգմանությամբ ձեզ եմ ներկայացնում եւ միայն անում եմ դա այն պատճառով, որ ցանկանում եմ որ այս բոլոր փաստերի մասին դուք տեղյակ լինեք, քանի որ այս ամենի մասին չի խոսվում, պարզ պատճառներով չի խոսվում ռուսական պաշտոնական ԶԼՄ-ներում, այնտեղ եթե նայենք ամեն ինչ նորմալ է, գերազանց է, Ռուսաստանը ծաղկում է, հզոր է եւ այլն, սակայն դա ամենևին այդպես չէ եւ ես ցանկանում եմ, որ դա մեր հայրենակիցները գիտակցեն եւ հասկանան, որ այլևս ամեն ինչ շատ ավելի լուրջ է, շատ լուրջ երկընտրանքի առջև ենք մենք կանգնած, ինչպես մենք բազմիցս նշել ենք, Ռուսաստանը թուլանում է, Ռուսաստանը քայքայման եզրին է կանգնած եւ հեռանում է Կովկասից եւ մեզ Հայաստանը եւ ամբողջ Կովկասը հանձնում է իր բարեկամ Թուրքիային, դրան վկա Սերգեյ Շոյգուի արված այն հայտարարությունը, որ Ռուսաստանը Թուրքիայի հետ գերազանց օպերացիա արեց Ղարաբաղում եւ ահա խնդրեմ թուրքական զորքը մտել է Կովկաս եւ ռուսները կամաց հեռանում են այստեղից ամիսներ հետո մենք դրավական կտեսնենք նրանք թողնում են մեզ Թուրքիային այն պատճառով որ Թուրքիան իրենց բարեկամն է եւ նրանց համար շատ ավելի ձեռնտու է Կովկասը թողնել Թուրքիային քան Կովկասը հանձնել Արևմուտքին քանի որ Արևմուտքին հանձնելու դեպքում Կովկասը կբարգավաճի եւ այլևս անդառնալի կհեռանա Ռուսաստանի տիրապետության տակից։ Կարծում եմ մեր խնդիրը հիմա շատ պարզ է, մենք պարտավոր ենք ազգովի մեր ձայնը բարձրացնել իօգուտ ինքնիշխան պետության, ազգային պետության, հիշեցնեմ, որ ազգային ժողովրդավարական բևեռը արդեն 1 ամսից ավել է ինչ սկսել է փողոցային պայքարի փողոցային փուլը Հայաստանի Հանրապետության լինել չլինելու ազգային պետություն ունենալու թե ընդհանրապես պետականությունից զրկվելու հարցը լուծվում է այս օրերին Երևանի փողոցներում առանց որևէ չափազանցության մենք պիտի քաջ գիտակցենք որ կանգնած ենք պետականության կորստի առջև, Սյունիքի կորստի առջև, Տավուշի կորստի առջև եւ եթե չենք ցանկանում որ Արցախի նման ճակատագրին արժանանա Սյունիքը եւ հետագայում ամբողջ Հայաստանը պիտի լինենք այստեղ ազատության հրապարակում եւ միայն մեր այստեղ լինելու դեպքում մեզ կնկատեն մեր դաշնակիցները, որոնք հիմա ես վստահ եմ մեզ հետևում են ժողովրդին, հայ ժողովրդին եւ ցանկանում են տեսնել թե ինչ կարծիք ունի, ինչ դիրքորոշում ունի հայ ժողովուրդը։ Մեր ձայնը բարձրացնելու դեպքում, երբ նրանք համոզվեն, որ հայ ժողովուրդը ընտրել է ինքնիշխան պետության ճանապարհը, ապագաղութացման ճանապարհը, արևմուտքի մեր իրական դաշնակիցները, ԱՄՆ-ն, Ֆրանսիան անմիջապես կկանգնեն մեր ժողովրդի կողքին, մենք բազմիցս տեսել ենք այդ երկրների մեսիջները թե պատերազմից առաջ, թե մանավանդ պատերազմի ժամանակ մեզ օգնելու ցանկությամբ, սակայն այդ մեսիջները մնացել են անպատասխան մեր իշխանության ապիկարության պատճառով եւ հիմա եկել է ժամանակը եւ երբ իշխանության եւ պետության փոխարեն մենք ձեզ հետ միասին դա անենք, ժողովուրդը դա անի, իսկ ժողովրդի ձայնը անլսելի չի մնա, ինչպես որ չմնաց անլսելի 1988 թվականին, ինչպես որ չմնաց անլսելի 2018 թվականին։ Մենք պարտավոր ենք լինել այստեղ, միավորվել, համախմբվել ազգային ժողովրդավարական բևեռի շուրջ, քանզի հարգելի հայրենակիցն էլ առանց ձեր սատարման մենք ի վիճակի չենք որևէ քայլ կատարել։ Եվ այսպես բոլորս միամուռ լինենք ազատության հրապարակում ապրիլի 9-ին ժամը 6-ին եւ մեր ձայնը բարձրացնենք հօգուտ ազատ ինքնիշխան պետության, հօգուտ Հայաստանի ինքնիշխան ազգային ապագայի, ոչ նախկին, ոչ ներկա ազգային ապագա։ Շնորհակալություն, կհանդիպենք
Հաջորդ շաբաթ ուրբաթ օրը, հաջորդ ուրբաթ օրը ես կրկին եթեր դուրս կգամ եւ հենց այդ օրը ժամը 6-ին մենք ձեզ հետ միասին այստեղ մեր ազգի ձայնը կբարձրացնենք իլուր աշխարհի։ Շնորհակալություն, այսքանը, ստեսություն, մինչ նոր հանդիպում։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։